Ապրանքի անվանումը եւ կարճ նկարագրությունը խմբագրվում են ձախ պանելում։ Սեղմում եք Page Settings-ի վրա, կտեսնեք ապրանքի անվանումը։ Շատ կարևոր է, որպեսզի ապրանքի անվանումը պատճենվի եւ տեղադրվի Page Path դաշտում։ Այդպիսով ապրանքի անվանումը կհայտնվի նաև էջի հղման մեջ, ինչը կարևոր է SEO օպտիմիզացիայի համար։ Description բաժնում կարող եք նշել ապրանքի տեխնիկական տվյալները, նյութերը, չափերը, հնարավորությունները և այլն։ Detailed Information բաժինը թույլ է տալիս ավելացնել երկար ու մանրամասն տեխնիկական նկարագրություն կամ օգտագործման հրահանգներ։ Դրանից մի քիչ ներքև այստեղ կարող եք ավելացնել նաև լրացուցիչ ինֆորմացիա։ Heading ավելացնում է վերնագիր։ Text սովորական տեքստային բլոկ։ Image լրիվ լայնությամբ նկար 50%, երկու նկար կողք կողքի։ Վիդեո, յութուբյան տեսահոլովակ, line, բաժանարար գիծ։ Մկնիկը պահելով ստեղծված բլոկներից որևէ մեկի վրա կտեսնենք այս սլաքները։ Մկնիկի ձախ սեղմումով կարող ենք տեղափոխել օբյեկտը վերև կամ ներքև, փոխելով բլոկների հերթականությունը։